Բարև ձեզ, AMG հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, օրվա գլխավոր իրադարձությունները մեր եթերում։ Բայդենը ամենավարկանշային թեկնածուն է դարձել դեմոկրատների շրջանում։ Թրամփը խոստանում է նոր համաձայնագիր Բրիտանիայի հետ։ Մարտի 1-ի գործով նոր ձերբակալված անցկա։ Գեներալ Մանվելին դատարան չեն բերել։ Գերմանիայում հարգելու են ցեղասպանության զոհերի հիշատակը։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Դոնալդ Թրամփը 3 Twitter-ում գրառում է արել եւ հայտնել, թե Ռուսաստանը տեղեկացրել է, որ իր մարդկանց դուրս է հանել Վենեսուելայից։ Նախորդին The Wall Street Journal-ը վկայակոչելով իր աղբյուրները գրել է, որ Ռոստեխը կրճատել է Վենեսուելայում աշխատող աշխատակիցների թիվը 1000-ից մինչև մի քանի տասնյակի, քանի որ համարում է, թե այդ երկրի գործող նախագահ Նիկոլաս Մադուրոն պարտվել է եւ չի կարող դիմակայել Միացյալ Նահանգների եւ հանդիմության ճնշմանը։ Նախկինում Վենեսուելայում աշխատում էր 1000-ից ավելի ռուսաստանցի մասնագետ։ Վերջին ամիսներին մինչդեռ կորպորացիան ակտիվորեն կրճատում է իր աշխատակիցների թիվը այդ լատինաամերիկյան երկրում։ Ռուսական կողմը իր մասնագետներին դուրս է բերում Վենեսուելայից, քանի որ Մադուրոյի կառավարությունը ի վիճակի չէ կատարել իր ֆինանսական պարտավորությունները, չկան նաև նոր գործարքներ։ Դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչները, որոնք հանդես են գալիս երկրի նախագահ Դոնալդ Թրամփի իմպիչմենտի օգտին, ներգրավում են այլ օրենսդիրների։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի վրա ճնշում գործադրելու համար։ Նրանց նպատակը ակնհայտ է, նրանք հույս ունեն ներգրավել զգալի թվով խորհրդարանականների, որպիսի Փելոսին ստիպված լինի ընտրություն կատարել սեփական կուսակցության կարծիքը անտեսելու կամ իմպիչմենտի միջև, որը Ամերիկայի քաղաքական կյանքում չի եղել ավելի քան 20 տարի։ Իրենց նպատակին հասնելու համար անցյալ շաբաթ Թրամփին իշխանությունից հեռացնելու կողմնակիցները հանդիպել են այլ դեմոկրատների հետ եւ մտադիր են շարունակել նման հանդիպումները։ Բացի այդ, պետության ղեկավարի իմպիչմենթին ուղված անհրաժեշտ քայլերը թույլ կտան ավելի շատ վերահսկել Թրամփի գործունեությունը։ Այդ փաստը խոսում է իմպիչմենթի կողմնակիցների աջող դժգոհության եւ ներկուսակցական տարաձայնությունների մասին։ Նախկին փոխնախագահ Ջո Բայդենը վստահորեն առաջ է անցել բոլոր այն մրցակից դեմոկրատներից, որոնք հավակնում են իրենց կուսակցությունից երկրի նախագահի թեկնածու առաջադրվելուն։ Այդ մասին հայտնել է The Hill Third-ը վկայակոչելով սեփական հարցման արդյունքները։ Այսպես Բայդենը ներկադրությամբ ունի հարցված ընտրողների 35% աջակցությունը։ Նրա մերձավոր մրցակիցը Սենատոր Բերնի Սանդերսը 16%-ի։ Հարցման մասնակիցների 8%-ը պատրաստ են աջակցել Ինդիանայի նահանգի Սաութ Բենդ քաղաքի քաղաքագլուխ Փիթ Բուտչեջին, իսկ 5%-ը Սենատոր Էլիզաբեթ Վորանին։ Բացի այդ աջակցության 4%-ը ստանում Սենատոր Քամալա Հարրիսը եւ ներկայացուցիչների պալատի նախկին անդամ Բեթո Օրուրկը։ Սենատոր Քորի Բուքերի ցուցանիշը 3%-ը։ Մնացած թեկնածուները հավաքել են 1%-ական կամ ավելի պակաս։ Հարցումը անցկացվել է հունիսի 1-ից 2-ին։ Թրամփը խոստանում է նոր համաձայնագիր Բրիտանիայի հետ։ Երբ Մեծ Բրիտանիան լքի Եվրամիությունը, Միացյալ Նահանգները պատրաստ կլինի Լոնդոնի հետ նոր առևտրային համաձայնագիր կնքել։ Այսօր պետական այցի երկրորդ օրը Լոնդոնում Միացյալ Թագավորության վարչապետ Թրեզա Մեյի հետ համատեղ ասուլիսի ժամանակ հայտարարեց Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը. «Ես կարծում եմ, մենք շատ լավ առևտրային համաձայնագիր կկնքենք. Չեմ բացառում անգամ, որ այդ համաձայնագրի շնորհիվ մենք կկարողանանք կրկնապատկել կամ նույնիսկ երապատկել երկկողմ ապրանքաշրջանառության ծավալները», հայտարարեց Թրամփը. Լոնդոն ժամանած ամերիկյան պատվիրակության անդամները համոզված են, որ Brexit-ը կյանքի կոչելու դեպքում Մեծ Բրիտանիան այլևս ստիպված չի լինի հետևել Եվրամիության կողմից սահմանվող կանոններին և սահմանափակումներին, ինչը իր հերթին լուրջ խթան կհանդիսանա այսօր էլ Մեծ Բրիտանիայի թիվ 1 առևտրային գործընկեր համարվող Միացյալ Նահանգների հետ կապերի էլ ավելի սերտացման համար։ Բրիտանացի պահպանողականները համոզված են, որ Brexit-ի դեպքում Լոնդոնի և Վաշինգտոնի հարաբերությունները էլ ավելի կամրապնդվեն։ Brexit-ի իրագործմանը հասնելը մեզ համար կարևոր է։ Մենք տվել էինք այդ ընտրությունը Բրիտանացի ժողովրդին։ Ես վստահ եմ, որ Եվրամիության համաձայնագրի հիման վրա իրականացված Brexit-ը բխում է Միացյալ Թագավորության շահերից, նշել է վարչապետ Մեյը, որին ի դեպ Միացյալ Նահանգների նախագահ այցի ընթացքում շարնակում էր հորդորել դատի տալ Եվրամիությանը
Լոնդոնի առաջ ստանձնած պարտավորությունները չկատարելու պատրվակով։ Մեյին այդ գաղափարը առանձնապես չի ոգևորել։ Ես դատի կտայի, բայց եթե վարչապետ Մեյը չի դիմում այդ քայլին, ոչինչ, գուցե նա ավելի լավ բանակցող է, քան ես, նշել է Թրամփը։ Միացյալ Նահանգների նախագահի և Մեծ Բրիտանիայի վարչապետի ասուլիսին զուգահեռ Լոնդոնի կենտրոնում բողոքի ակցիային անցկացնում Թրամփի այցի հակառակորդները։ Ակցիային մասնակցում էր նաև լեյբորիստական կուսակցության առաջնորդ Ջերեմի Քորբինը, որն ի դեպ հրաժարվել էր մասնակցել Բաքինգհեմյան պալատում Թրամփի պատվին կազմակերպված ճաշին։ Միացյալ Նահանգների Սենատը հավանության արժանացրել ընտրությունների միջամտության հետ կապ ունեցող անձանց մուտքը երկիր արգելելու մասին օրինագիծը։ Նշվում է, որ օրենքը 2018-ին ներկայացրել է Իլինոյ նահանգից դեմոկրատ սենատոր Դիրկ Դուրբինը։ Զսման օրենք անվանումը ստացած նախագիծը պետք է հաստատի ներկայացուցիչների պալատը, որից հետո այն կուղարկեն նախագահին ստորագրելու համար։ Դրանից հետո արդեն այն օրինական ուշք ունենա։ Նորթ Քերոլայնայի ափերին դեռահաս աղջկա վրա շնաձուկ է հարձակվել Ատլանտյան օվկիանոսում լողալու ժամանակ։ Աղջիկը խոր պատրված վերքեր է ստացել ոտքերին, կոնքի շրջանում և ձեռքերին։ Նրան օդային տրանսպորտով հասցրել են Գրինվիլի Վայդեն Բուշ կենտրոն։ 17-ամյա Փեջ Ուինթերը Նյուբեռնից ներկայում վերականգնվում է շնաձկան հարձակումից հետո։ Նա շնորհակալություն է հայտնել նրանց, ովքեր նրան առաջին օգնություն են ցուցաբերել։ Չնայած այս ցավալի իրողությանը, Փեջը ծովային կյանքի և կենդանիների անհողդող պաշտպան է։ Նա ցանկանում է, որպեսզի մարդիկ շարունակեն հարգել շնաձկերին նրանց շրջակա միջավայրում, ասվում է հայտարարությունում։ Նոր զարգացումներ մեքսիկական տուրքերի հարցում։ Նախագահ Դոնալդ Թրամփը հակվում է մեքսիկական ներմուծման համար մաքսաթուրքերի սահմանմանը։ Նա նշել է, որ մաքսաթուրքերը ամենայն հավանականությամբ կկիրառվեն հաջորդ շաբաթվանից։ Նրա խոսքով անթույլատրելի է, որ միլիոնավոր միգրանտներ Միացյալ Նահանգներ են ներթափանցում Մեքսիկայի տարածքով և վերջինս պետք է վերջ տնի դրան։ Նա նշել է, որ Մեքսիկան քայլեր կձեռնարկի միգրանտների հոսքը կանգնեցնելու համար, բայց եթե նրանք դա չանեն, մենք պատրաստվում ենք մաքսաթուրքեր կիրառել։ Անցյալ շաբաթ Թրամփը սպառնացել է հունիսի 10-ից սկսած ամենամսյա 5%-անոց սակագին կիրառել մեքսիկական ներմուծման համար, որը մինչև հոկտեմբեր կբարձրանա մինչև 25%։ Մեքսիկացի պաշտոնյաները բանակցությունների համար գտնվում են Վաշինգտոնում, որպեսզի կնքեն համաձայնագիր, որը թույլ կտա խուսափել մաքսաթուրքերից։ Մեքսիկայի նախագահ Անդրես Մանուել Լոպես Օբրադորը երեքշաբթի հայտարարել է, որ հույս ունի Միացյալ Նահանգների հետ ներգաղթի վերաբերյալ պայմանավորվել, մինչև Վաշինգտոնը կիրականացնի պատժիչ մաքսաթուրքերի սահմանման իր սպառնալիքը։ Նա նշել է, որ լավատեսորեն է տրամադրված։ Մեքսիկան ներգաղթային առաջարկ է պատրաստում Ամերիկայի պաշտոնական անձանց հետ հանդիպմանը ներկայացնելու համար, որը նախատեսված է չորեքշաբթի Վաշինգտոնում։ Ես կարծում եմ, որ վաղը հանդիպումը կարևոր կլինի և որ մինչ հունիսի 10-ը, մինչև այդ սակագնի ուժի մեջ մտնելը, գործարք կկնքվի, ասել է նա։ Ոստիկանությունը դեռ որոնում է հրաձգին, որը մեկ մարդու է վիրավորել Սաութ Բեյ Դելամո առևտրի կենտրոնում և զանգվածային տարհանման պատճառ դարձել։ Թորոնսի ոստիկանության փոխանցմամբ հրաձիգը Լատին Ամերիկացի է մոտ 25 տարեկան ացիլած գլխով։ Դեպքը տեղի ունեցել 3:00 ժամը 3-ի սահմաններում մեծ առևտրի կենտրոնում, որտեղ 200-ից ավելի խանութներ կան։ Ժամանած իրավապահներն հայտնաբերել են վիրավոր անձին, տարհանել կենտրոնում գտնվող հարյուրավոր մարդկանց, վիրավորին տեղափոխել են հիվանդանոց, ըստ բժիշկների նրա կյանքին այժմ վտանգ չի սպառնում, դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Փրկարարները La Cañada, Flint Ridge-ում, Angeles Crest մայրուղուց 2 մարդ են փրկել, որոնց մեքենան մի քանի 100 ոտնաչափ գլորվել է ձորը։ 26-ամյա տղամարդը և 16-ամյա աղջիկը վթարի են ենթարկվել կեսգիշերին մոտ։ Լոս Անջելեսի հրշեջ ծառայության ներկայացուցիչ խոսքով մայրուղու 31-րդ մղոնի մոտ մեքենան մոտ 600 ոտնաչափ գլորվել է ցած։ Դեպքի վայր ուղղաթիռ են բերել, որը տուժածներին տեղափոխել է հիվանդանոց։ Նրանցից մեկի վիճակը ծանր է, վթարի հանգամանքները պարզելու համար քննություն է ընթանում։ Նորթ Հոլիվուդում ոստիկանները ձերբակալել են Օսուչի
նախկին օգնականին, որը սեռական ոտնձգություններ էր իրականացրել 10-11 տարեկան աշակերտների նկատմամբ, 27-ամյա Լինո Կաբրերային մեղադրանք առաջադրվել աշակերտի հետ տևական սեռական կապի սեռական ոտնձգությունների 5 դեպքերի համար։ Լոս Անջելեսի ոստիկանության փոխանցմամբ նրան կալանավորել են, իսկ գրավի գումարը կազմում է $850,000. Կաբրերոն, որը ուսուցչի օգնական էր աշխատում Ակսներտ փողոցի դպրոցում, ձերբակալվել է մայիսի 16-ին, սկսված հետաքննության արդյունքում պարզվել է, որ Կաբրերայի գործողություններից տուժել են 10-11 տարեկան 6 աշակերտներ։ Էլ Չապոին մերժել են։ Նյու Յորքի շրջանային դատարանը մերժել է Սինալուա թմրակարտելի նախկին պարագլուխ Հակին Գուսմանի բանտարկության պայմանները մեղմելու միջնորդությունը։ Ես համաձայն եմ, որ մեղադրյալի վարկը օրինակելի է, բայց նման վարկը ուղղակի հետևանք է նրա բանտարկության դաժան պայմանների, ասել է դատավոր Բրայան Քոգանը և հավելել. Լավ վարկը բանտարկության պայմանները մեղմելու հիմք չէ։ Լավ վարկը դրանք փոխելու հիմք չէ։ Նա հիշեցրել է, որ գաջաճը ցանկացել է մեղման հասնել փախուստ կատարելու նպատակով։ Այսպես է դատախազությունը արձագանքել մայիսին Գուսմանի փաստաբանների միջնորդությանը, որոնք բողոքել էին նրա պահման դաժան և ոչ ստանդարտ պայմաններից։ Գաջաճը զրկված է մաքուր օդում զբոսնելու հնարավորությունից և ստիպված է փակել ականջները զուգարանի թղթով, որպիսի չլսի քրեակատարողական հիմնարկի մշտական աղմուկը։ Նախկին թմրաբարոնը նախկինում 2 անգամ փախուստի է դիմել, այդ թվում 2015-ին մեքսիկական խիստ ռեժիմի Altiplano Bandits. Այն ժամանակ Գուսմանին հաջողվել էր ազատության մեջ հայտնվել մոտ 1.5 կիլոմետր թունելի միջոցով, որը փորել էին նրա համախոհները 10 մետր խորության վրա։ Փախուստից հետո մեքսիկացի ծովային հետևակները 2016-ի հունվարին կարողացել էին բռնել Գուսմանին Լոս Մոչիս քաղաքում։ Նա վերադարձվել է նույն բանդ և պայմանները ավելի են խստացվել։ Փետրվարին Նյու Յորքի արևելյան շրջանի ատենակալների դատարանը նրան մեղավոր են ճանաչել հանցավոր ընկերակցության, թմրանյութերի արտադրման և տարածման նպատակով միջազգային դավադրության հրազեն օգտագործելու և թմրանյութերի շրջանառությունից ստացված եկամուտները լեգալացնելու համար։ Գուզմանի պատիժը նախատեսված է հայտարարել հունիսի 25-ին, նրան սպառնում է ցմահ բանտարկություն։ Այժմ գովաստ մեր եթերում կվերադառնանք հաշված րոպեներանց և կցանոթանանք հայաստանյան և միջազգային լրահոսին։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեր կբերեք սկսած $40-ից։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ ձեղչեր senior citizen-ների համար։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոտարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Ուշադրություն, վաճառվում է 2006 թվականի արտադրության Ford Magnishi Van կահավորված կարպետ, կահույք, գորգ լվանալու սարքավորումներով, մեքենան ամբողջովին վերանորոգված է։ Մանրամասների համար զանգահարել 818-585-95-97 հեռախոսահամարով։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Մարտի 1-ի գործով նոր ձերբակալված անցկա։ Վերջինս կասկածվում է Զաքար Հովանիսյանին դիտավորությամբ կյանքից զրկելու համար։ Այս առնչությամբ Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունը հաղորդագրություն է տարածել, որում մասնավորապես նշվում է. 2008 թվականի մարտի 1-ից 2-ն ընկած ժամանակահատվածում Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների վերաբերյալ հատուկ քնչական ծառայությունում կննվող քրեական գործի շրջանակներում այսօր սպանության հոդվածով Հրազենի գործադրմամբ Զաքար Հովանիսյանին դիտավորությամբ կյանքից զրկելու կասկածանքով ձերբակալվել է 2008 թվականի մարտի 1-ի դրությամբ ոստիկանության զորքերի հրամանատարի տեղակալի նույն ինքը շտաբի պետի պաշտոնը զբաղեցրած Եղան Պետրոսյանը, նախաքննությունը շարունակվում է։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր գեներալ լեյտենանտ Մամվել Գրիգորյանի եւ նրա կնոջ Նազիկ Ամիրյանի գործով դատական նիստը հետաձգվեց, քանի որ Մամվել Գրիգորյանը նիստին ներկա չէր։ Գրիգորյանի փաստաբան Լևոն Բաղդասարյանը դատարանում հայտարարեց, Մամվել Գրիգորյանը չի ներկայացել դատարան գրեակատարողական հիմնարկի անօրինականությունների պատճառով։ Ավելի ուշ հայտնի է դարձել, որ Գրիգորյանին չեն կարող բերել դատարան առողջական պատճառներով։ 62-ամյա Գրիգորյանը մեղադրվում է ապօրինի կերպով զենք զինամթերք պահելու, ավելի քան 101 միլիոն դրամի գույք յուրացնելու, ավելի քան 1 միլիարդ դրամի հարկերի վճարումից խուսափելու, պետական միջոցներից ավելի քան 1 միլիարդ դրամ վատնելու եւ շորթմամբ 37 միլիոն դրամ արժեղությամբ գույքի ապշտակությունը կազմակերպելու մեջ։ 62-ամյա Գրիգորյանը կալանքի տակ է հունվարից, մարտից գտնվում է քաղաքացիական հիվանդանոցում, փաստաբանների պնդմամբ առողջական վիճակը ցանր է։ Երևանում մայիսի 31-ին ժամը 1:30-ի սահմաններում Սայաթ Նովա պողոտա եւ Ալեք Մանուկյան փողոցի խաչմերուկում բախվել են Երևան քաղաքի խաղաղ Դոնի փողոցի բնակիչ 33-ամյա Սուրենի վարած Միցուբիշի եւ Երևան քաղաքի Նորագյուղ թաղամասի բնակիչ 36-ամյա Համլետի վարած Lexus Magnus-ի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով Lexus-ի ուղևոր Երևանի բնակիչ 51-ամյա Անդրանիկ Սողոյանը աջ նախաբազկի կոտրված կախտորոշմամբ տեղափոխվել է Էրեբունի բժշկական կենտրոն, ուր վիրահատվել է։ Լուսանկարիչ Շամշյանի տեղեկություններով վիրավոր Անդրանիկ Սողոյանը հանցագործ աշխարհում հայտնի օրենքով գող զապն է։ Ստեղծվեց ապրիլյան պատերազմի հանգամանքներ ուսումնասիրող քննիչ հանձնաժողով։ 2016-ի ապրիլյան պատերազմի հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի օրակարգում ընդգրկված է հարցերի լայն շրջանակ։ Հանձնաժողովը մասնավորապես ուսումնասիրի զինված ուժերի ապահովման, թիկունքային սպառազինության, մարտական պատրաստության, մարտական հերթապահության կանոնների կատարման, զորքերի համալրման, զորքերի ծառայության, հետախուզական գործունեության հետ կապված հարցեր, բայց այդ հանձնաժողովը ուսումնասիրի Հակառակորդի հարձակողական գործողությունների կանխման ու խափանման ուղված հրամանատարական որոշումների օպերատիվության համարժեքությունը եւ դեպքերին տրված իրավական գնահատականների հիմնավորվածությունն ու օրինականությունը։ Հանձնաժողովը ի դեպ իրավասու է նիստերին հրավիրել պաշտոնատար անձանց, բարձրագույն սպայական կազմի ներկայացուցիչներին, ինչպես նաեւ պահանջել եւ ստանալ պաշտպանության ոլորտին առնչվող ակտեր, հրամաններ, ռազմական խորհրդի հաշվետվություններ, այդ թվում գաղտնիության ռեժիմ ունեցող փաստաթղթեր։ Հիշեցնենք, իշխանական խմբակցության 47 պատգամավորների ստորագրությամբ ստեղծվեց 2016-ի ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողով, որը բաղկացած է 11 պատգամավորից։ Հանձնաժողովը կղեկավարի ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ իշխանական իմ քայլը խմբակցության անդամ Անդրանիկ Քոչարյանը։
Հանձնաժողովում երկուական անդամներ ունեն նաև ընդդիմադիր Բարգավաճ Հայաստան և Լուսավոր Հայաստան խմբակցությունները։ Ի դեպ, քննիչ հանձնաժողովի փոխնախագահ ԲՀԿ-ական Վարդան Վարդանյանն է։ Հանձնաժողովի առաջին նիստը տեղի կունենա վաղը։ Ապրիլյան քարոռիա պատերազմի հանգամանքներ ուսումնասիրող քննիչ հանձնաժողով ստեղծելու անհրաժեշտության մասին մայիսի 20-ին խոսել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ասելով, թե հասունացել է այդ իրադարձություններին առնչվող մի շարք հարցերին պատասխաններ տալու ժամանակը։ Հունիսի 6-ին Գերմանիայի Հանովեր քաղաքում տեղի է ունենալու հայոց ցեղասպանությունը Բունդեսթագի բանաձևի ընդունումից կիրարկում Ստորին Սաքսոնիա երկրամասում խորագրով միջոցառումը, որի կազմակերպիչներն են Հանովերի պատմության թանգարանը, Հանովերի հիշողության մշակույթի կենտրոնը, Գերմանա-Հայկական ընկերակցությունը, Հանովերի Ադա և Թեոդոր Լեսինգ ժողովրդական դպրոցը։ Բանաձևում առանձնահատուկ հիշատակվում է, որ թեման պետք է ներառվի 20-րդ դարի էթնիկ հակամարտությունների վերաբերյալ դպրոցական դասընթացի ծրագրում։ Կազմակերպիչները խնդրո առարկայի վերաբերյալ դիմել են Ստորին Սաքսոնիայի խորհրդարանի Լանդթագի բոլոր խմբակցություններին, վերջիներիս պաշտոնական կարծիքն իմանալու նպատակով, թե ինչու մինչ օրս բանաձևը չի կիրառվում այդ երկրամասում։ Ռուս նախկին հատուկ ջոկատային Նիկիտա Բելյանկինի սպանության գլխավոր կասկածյալը Մոսկվայի գարեջրատան սեփականատեր Գրիգոր Օհանյանն է։ Ռուսական լրատվամիջոցները հաղորդում են, որ սպանության հաջորդ օրը վաղ առավոտյան նա մեկնել է Ռուսաստանից ամենաառաջին չվերթով։ 24-ամյա Նիկիտա Բելյանկինը սպանվել է հունիսի 1-ի երեկոյան, դեպքը տեղի էր ունեցել, երբ նա զբոսնում էր ընկերուհու հետ։ Նրանք տեսել են ագրեսիվ մի խմբի, որ ծեծում էին մի տղամարդու։ Տղան որոշել է պաշտպանել վերջինիս և մի քանի նախազգուշական կրակոց է արձակել օդում գազային ատրճանակից։ Դա զայրացրել է ագրեսիվ խմբին, նրանք հարձակվել են տղայի վրա, նրան նետել ասֆալտին, իսկ նրանցից մեկը տղային խոցել է դանակով։ Սրտի շրջանում ստացած հարվածից Բելյանկինը տեղում մահացել է։ Օհանյանին մեղադրողը եղել է հայտնի հայազգի լրագրող Մարգո Սիմոնյանը։ Պարզվել է, սակայն, որ Օհանյանը ընդհանրապես կապ չունի, նա ներկայացել և ցուցմունք է տվել։ Իսլամիստ ֆրանսիացի գրոհինները դատապարտվել են մահապատժի։ Ֆրանսիայում վեճեր են ծավալվում Ֆրանսիայի քաղաքացի հանդիսացող ջիհադականների մահապատժի հերթական որոշման շուրջ։ Դա անպատվություն է երկրի համար, թե արդար դատավարություն։ Իսլամական պետություն խմբավորման երկու անդամներին պատժի առավելագույն չափի է դատապարտել Իրաքի դատարանը։ Դա արդեն այդպիսի 9-րդ որոշումն է։ Իրավապաշտպանները հանդես են գալիս իշխանությունների քննադատության, որոնք հրաժարվել են հայրենիք վերադարձնել Ֆրանսիայի քաղաքացիներին, դրանով իսկ նրանց ենթարկելով մահացու վտանգի։ 44 փաստաբանների կարծիքով խոսքը հավասար պաշտպանության իրավունքի խախտման մասին է։ Ֆրանսիայում մահապատիժը արգելված է 1981 թվականից։ Միևնույն ժամանակ պաշտոնական Փարիզն հայտարարում է, որ նախևառաջ հարգում է Բաղդադի ցանկությունը հանցագործներին դատելու այնտեղ, որտեղ նրանք կատարել են հանցագործությունը։ Արտաքին գործերի նախարարությունը հայտարարել է, որ մեղադրյալներին Իրաքում անհրաժեշտ աջակցություն է ցուցաբերվում և այն պայմանները, որոնցում կայանում է դատավարությունը, ֆրանսիական իշխանությունները անվանել են բարեհաջող։ Մեկ այլ հարց, որը նույնպես սուր բանավեճի տեղիք է տվել, վերաբերում է ջիհադականների երեխաների հայրենադարձությանը։ Ֆրանսիայից Սիրիա և Իրաք են մեկնել ոչ միայն հազարավոր տղամարդիկ, այլև կանայք, որ ցանկացել են ընտանիք կազմել նրանց հետ։ Ամերիկյան իշխանությունները պատրաստվում են լայն հետաքննություն սկսել Amazon, Apple, Facebook և Google ընկերությունների դեմ նրանց կողմից հակամենաշնորային օրենսդրության հնարավոր խախտումների ստուգման համար։ Այս մասին հաղորդել է Reuters գործակալությունը հղում անելով աղբյուրներին։ Այդ տվյալների համաձայն հետաքննության ընթացքում լիազորությունները կբաժանվեն Դաշնային առևտրային հանձնաժողովի, որը հսկողության տակ կառնի Amazon-ին և Facebook-ին և Արտարադատության նախարարության միջև, որը կզբաղվի Apple-ով և Google-ով։ Դրա հետ միաժամանակ սեփական հետաքննության մեկնարկի մասին հայտարարել են Կոնգրեսի ներկայացուցիչների պալատում դեմոկրատները։ Նրանք մտադիր են ստուգել նույն
Amazon, Apple, Facebook եւ Google ընկերությունների, ինչպես նաեւ այլ տեխնոլոգիական հսկաների գործունեությունը, որ հասկանան, արդյոք ընկերությունները չափազանց ազդեցիկ չեն դարձել սպառնալով սպառողների շահերին։ Apple-ի սմարթֆոնների օգտատերերը չեն կարողանա բեռնել iOS 13-ը, որը թողարկվի այս աշնանը, այս մասին հաղորդում է ընկերության կայքը։ Թարմացումը հասանելի կլինի iPhone-ի համար սկսած SE-ից եւ 6S-ից եւ iPad-ից։ Այսպիսով Wi-Fi-ը եւ ավելի հին սարքերը կդադարեն թարմացումներ ստանալ։ Կներառվի արդյոք այս ցուցակում iPhone 6-ը դեռ չի հաղորդվում։ iOS 13-ում սև ֆոն կհայտնվի, կավելանա հավելվածներ եւ Face ID-ի գործարկման արագությունը, իսկ Siri-ն ավելի բնական ձայնով կխոսի։ Ֆոտո հավելվածը կկարողանա թաքցնել անհաջող կամ միանման լուսանկարները, ինչպես նաև մասնագետները նկարների խմբագրման համար ավելի հարմար գործիքներ են խոստանում։ Թարմացումները կհայտնվեն հիշեցումներ, հաղորդագրություններ, քարտեզներ եւ այլ հավելվածներում։ Առնվազն 5 մարդ է զոհվել Ավստրալիայում։ Ավստրալական Դարվինում առնվազն 5 մարդ է զոհվել այն բանից հետո, երբ անհայտ տղամարդը ռազմություն է բացել քաղաքի փողոցներում։ Նախնական տվյալներով 45-ամյա կասկածյալը ձերբակալված է։ Ոստիկանությունը մինչ այժմ դժվարանում է ճշտել, թե քանի հանցագործության է մեղսակից կարճափող հրացանով զինված չարագործը։ Ականատեսներն հայտնում են, որ տղամարդը մտել է տեղի Pumps Motel հյուրանոցը և կատարել մոտավորապես 20 կրակոց։ Այդ մարդը հանգիստ էր և ասես ինչ-որ մեկին էր փնտրում։ Վկաները պատմում են, որ չարագործը մտնում էր յուրաքանչյուր համար, արձակելով կրակոցներ։ Նա հանգիստ հեռացել է պատահարի վայրից և ենթադրաբար ուղևորվել քաղաքի մեկ այլ շրջանում գտնվող բնակելի համալիր, որտեղ կատարել է ևս մեկ սպանություն։ Նախնական տվյալներով տեղի ունեցածը աբեկչական գործողություն չէ։ Եթերում MJ News-ներ եւ ես Կարինե Կեպենյանս, ամենայն բարիք եւ հաջողություն, իսկ մենք կհանդիպենք վաղը։